Արաստորյան 2 տարի առաջ այսօր է ստեղծած պատերազմ հատշնանի ծանցածարվես պատերազմ ձեր սկացավիսների մասին, ձեր սապտունների մասին արդեն 2 տարին է այսօրը չնայած, որ ամեն օր եք գալիս Եռաբյուր, բայց այսօրը կարծես ամեն օր ենք մենք այստեղ, բայց քանի որ արդեն 2 տարին է պատերազմը, բնական ամեն մի հայի սրտում միշտ ցավ է, եւ այդ ցավը կարծում եմ, որ մեր համար երբեք չի մեղմվի։ Բոլորս ամեն օր նորից ապրում ենք, նամանավանդ այս վերջի դեպքերի հետ կապված սարտ նոր փոսեր են հավելանում, եւ անցած անգամ ես ասացի, ավելի ծանր ենք տանում փոսերը, կասե նոր շիրիմները, որ տեսնում ենք, որովհետեւ որ փոսերը կավ, գիտենք էլ են ճայուներ բերելու, եւ մենք բազմիցս ասել ենք, երբ որ որդի զոհվեց, հենց նույն օրը ես ասացի, թող վերջինը լինի, նոր զոհեր չլինեն, բայց ավոք հրաձավվելուց հետո դեռ մի ամսից ավել շարունակվեց պատերազմը, եւ օրեկան նոր զոհեր եւ մի տարուց ավել էր ելի ամեն օր բերում էին, եւ դեռ 44 օրյա պատերազմ է, քան զոհեր, որ հողեն չեն հանձնվել, եւ քան շատ անհայտ գորացներ, որոնց ճակատագիրը անհայտ է, չգիտեմ հնարավոր կլինի իրենց էլ հողին հանձնել, թե մետեղ եղբայրական որպես գերեզման կառուցեն։ Բնական ցավը մեծ է, բայց վատը նաե, որ չի ավարտվի, եւ վերջերս էլ խոսքերը, որ ասեց երկրի ղեկավարը, նոր կապիտուլացիա է ուզում ստորագրի, չգիտենք Հայաստանի ճակատագիրը ինչ է լինելու։ Աստուն մենք ստվում էր, որ մեր տղաները իրենց կյանքի գնով կանգնացրեցին ամեն ինչը, եւ դրանով կավարտվի, բայց չէ, շարունակվելու է, չգիտեմ ինչքան երկար կտևի։ Այս խնդիրն է, որ այսօր չեմ ուզում այս պահին, արդեն 27-ն է, խոսալ օրվա իշխանությունների դրանց դավաճանական խոսքից, այսօր ուղղակի ասեմ, որ տղեկը դեռ խաղաղված չեմ, նաև երբ որ քարի վրա գրված է «ես խաղաղ երկնքով կգամ տուն», ամեն ինչ պետք է անենք, որ երկիրը խաղաղվի, որ իրանք է խաղաղվեն, եւ արդեն հանգիստ, ինձ հանգիստով կարողանան իրանք չանում գտնում հանգիստը, ոչ մեկ է սովորնայում եք դեմքներին, բոլորի դեմքներին մի տեսակ շտաշատ նկարներ կան, որ ժպտում են, բայց մտքերի մեջ են, սպասում են, թե երբ տես ամեն ինչ ավարտվի։ Ես այսօր որ տեսավ բազմահազար հայություն գալիս են Եռաբլուր, եւ այսօրով են գալիս, նաեւ մեր կոչին ականջալուր լինելով եկան, կարծում եմ, որ մի բան կստացվի, եւ կավարտվես ամեն ինչը, թեկուզ մշուշոտ է, բայց հույս կա, եթե հույսնը չլինի, մեր ապրումն էլ անիմաստ դառնում, կհասնենք դրան այցելու ժերով, այկող կսա գտնվում տղես դպրոցական ընկերը, այստեղ պատահական տեսանք, այստեղ միշտ իրանք էլ ընկերներով կալիս են այցելության, տղես ճանկետային չէր, ինքը կամավոր էր գնացել էր այդ ճանկետային երեխեքին իր ասած խոսքով, ասում էր, վավ, պետք է այդ երեխեքին տիրություն անի, ինքը գնացել էր, որ տիրություն աներ, եվ իր համոց ստացվեց, ինքը նաև բազմաթիվ այս 44-օրյա պատերազմից առաջ այդ կյանքեր էր փրկել, վերջում է զոհվելուց մի քանի վայրկյան առաջ էլ փրկեց իր զինվորներից մեկի կյանքը, որ նա հատակվեց, եւ զինվորին ասել էր, գրանատը դիր ձեռքս, ու դու գնա, եւ վերջի պահին էլ
բնակը ձերք ինքը գնաց։ Ինչ ասեմ, ծո խաղաղություն լինի, բայց ոչ այն խաղաղությունը, որ այսօր ցանկանում են իշխանությունները, իրական խաղաղություն, արժանապատիվ խաղաղություն, մեր հող ազատագրված խաղաղություն լինի, նոր սերունդներ թող գան, որպեսզի կարողանան փոխարինել այս տղեկին, ոսկե սերունդ կորցրեցինք։ Այ ձեր որպես ընկեր, հա, ինչպիսին էր խոսքը։ Ինքը մարդու արիստոկրատ տեսակ էր, Հակոբ, ճիշտ տեսակ, ազնիվ տեսակ, ուստին ես իրան միայն տենց եմ հիշում, ու ամեն հանդիպումից էլ ճիշտ է, Մարմնով տենց շատ հաղթանդամ, շատ մեծ չէր, բայց ինքը էությամբ շատ մեծ մարդ էր, ու իր այդ տեսակը շատ ուրախ եմ, որ փոխանցվել այսօր իր որդիներին, հրաշալի զավակները հասցրել, դաստիարակել, դա կարելի ասել փառք Աստծո, ու սերունդը թողել, ու իր տեսակը շարունակող կա, իր տեսակը շարունակող կա ոչ միայն իր զավակների, այլև իրեն ճանաչողների մեջ, որտեվ ամեն մեկի մեջ մի հետք հաստատ թողել է Հակոբը, այսքանը թերևս։ Մասենք, որ հաճախ եք լինում ընկերներով գալիս եք, ինչն է հատկապես ինչ-որ հիշում, որ կապված, ինչ… Այդպես սովորական է դարձել եռաբլուր գալը, և սովորական, և ինչ-որ իմաստով անսովոր, իմ համար գուցե տարօրինակ բան ասեմ, բայց առօրյա այդ գաղջից, մաղձից, այդ թունավոր ներկայից ինչ-որ իմաստով ձերբազատվելու վայր է ինքը, ինքը մաքրության վայր է։ Գիտեք, ինչ ա փոխվել մինչև 44-օրյա եռաբլուր գալու և 44-օրից հետո, ցավոք այսօրվա այս իշխանությունների շնորհիվ եռաբլուրը սրբավայրից ինչ-որ իմաստով սարքել են գերեզմանոց, տղերքը գիտեն ինչի համար են գնում, գնացին հաղթելու, չէ, բոլորն են հաղթած գնացել, բայց այսօր իրենց պատկերացրած հաղթանակը մեզ չի տրվում, մեզ օրեցօր նոր պարտություններ, նոր բացված վերքեր ես փոսերի տեսքով, ես այսօր եռաբլուրը ցավոք դարձել, իմ ընկալմամբ,